Գնացի տեսա, ասեցի, հա, ուզում եմ որ տեղափոխվեմ Արցախ։ Դանասուն է, բան ունեցել ենք, թողերեն կնե Աստոյ Արմենից, թողերեն։ Կրիմը որ սկսվելա, ազիվ իր երեխին ապաստրը բերելա, ռոստինեն լրիվ ամեն ինչ, մի հատ բան չի կարողան իրան գոնե բերեին։ Թողեցին թուրքերին, թողին եկան։ Մնացին վարձով, հետո տեսա որ 8 երեխա ունեմ, մի ամիս հետո ինձ հանեցին։ Չէ, մի տարի հետո ինձ հանեցին։ Պետությունը կանգնած ասում է, կի պատերազմա գնեմ, երկիրը պատերազմա, դուք եկել եք տունեք պահանջում։ Ութանկյուն քառակուսին էր դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։